ուզում հասկանամ, քանի աթել են ներկացում դի խաղամ, որ մենք կարողանանք Երևանի տոմսարը գնանք դուր։ Մնացել է 2569 ներկացում ու Expensive and Fire Airlines, դիտես։ Տոմսերը մեր։ Ու գնանք խաղամ։ Ձունը։ Անվելը։ Ձիտիկներն են ծնվելում։ Համիշ, մենք ողջույն։ Ուրեմն հրանտի կարող ես ասես, որ վերջապես փողը փոխանցված է, այնպես որ տոմսը գնվեց։ Որտեղից։ Որտեղից։ Լևոն Թրավելից։ Տոմսերը առել են, տոմսերը։ Տոմսերը առել։ Միշան տոմսերը առել է Լևոն Թրավելից։ Լևոն Թրավելից է առել։ Levon Travel, the ultimate in travel services.